Եկել ես տանում ես մեզ, որովհետև երեկվա էս որ դուք տենայիք, այսօր չէիք տալիս ոչ մի։ Դու ավելի լավ է լսում խոսքը որոշող չի Մի րոպե, քանի տալիս մեզ հետ եկած, մի խանգ առել։ Ուրեմն ասեմ, որովհետև պայմանավորված արհեստական, ես մտածում որ եկել եք խոչընդոտել, էլ կապ ունի։ Ուրեմն էլ կապ ունի, որովհետև դուք նախապես իմացել եք մենք որ ժամին ենք ուզում։ Խնդիրը ո՞րն է, ես լուսալերցի եմ։ Այդ ժամին եկել եք որ խանգարեք, հիմա առաջարկս հետևյալն է։ Եթե դուք իրոք էսի խանգարեք, Ես էլ ասեցի հիմնավոր, այս մարդը, այս մարդը, Ես նորից հիմնավորում եմ, նորից ասում եմ։ Մի հատ բան ասեմ, հիմնավորումը գիտեք որն է։ Այնքան ժամանակ Տեր Թադևի պատարագ անի, քանի ժողովրդի մեծամասնությունը ուզում է որ Տեր Թադեն անի։ Երբ որ ժողովրդի մեծամասնությունը չի ուզում, հիմա մեծամասնությունը ուզում է Տեր Թադեն անի, դուք ավելորդ եք ստեղ։ Նորից ասեցի, մեր որ մի ասեք։ Վեհափառ հայրապետ, Պարոն Գրիգորյան, ես ասեմ, ես կարամ ձեզ վիրավորեմ։ Ես կարամ ձեզ վիրավորեմ։ Իմ հայրն է, իմ հայրն է, մի վիրավորեք։ Տեսի անձնավորություն Հայաստանում գոյություն չունի։ Անձնագրով չկա։ Անձնագրով չկա, պետական օրենքներով շատ եք լավ Բոլոր կանոնական հարցերը, Բոլոր կանոնական հարցերը ազնվորեն ասեի։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Դու մի ասա ինձ ես ոնց խոսում։ Խոսում եմ, առաջարկում մի թեմում, որ քահանաների ստիպում են գնային, մի վայրկյան։ Այդպիսի բան չի եղել, պարոն Այդպիսի բան եղել է։ Այդպիսի բան չի եղել։ Թեմում ասում, էն ստիպում են գնան հանրահավաք, մի հատ էլ Ինչի՞ չէիք ասում։ Նիկոլի վերջը կգա ձեր։ Բրդում ենք, որովհետև այս կողմից ճեղքել է։ Կանգնած ենք, էստեղ մենք բրդում ենք։ Ժողովուրդ, մի վայրկյան։ վարկյան լռություն, էլի, մի վարկյան, մի վարկյան մի բան էլ ասեմ։ Որ այն ուշեն ասել, որ ընդունում եք եկեղեցական կարգը, եկեղեցական կարգ ու կանոն։ Նորից եմ ասում, եկեղեցական կարգ ու կանոնով։ Դուք ընդունում եք եկեղեցական կարգ ու Եվ վերջում ես Անկեղծ ուզում եմ իմանալ, դուք ընդունում եք Հարցի պատասխանը հստակ չի։ Բայց ձեր հարցի պատասխանը հստակ չի։ Չէ, Հստակ է, դրա համար շարունակում եմ։ Չէ, ձեր հարցի պատասխանը Հստակ է, դրա համար շարունակում եմ։ Հարցի պատասխանը հստակ է, դրա համար շարունակում եմ։ Ասենք, դուք կասկածում եք, որ ես իշխանություն չեմ մտել։ Հիմա մի հատ բան ասեմ վերջնական։ Մի հատ բան ասեմ վերջնական։ Ժողովուրդ, մի հատ լռություն, էլի, սիրելի հայրեր, եղբայրներ։ Սիրելի հայրեր, եղբայրներ, թալիշիներ եւ ոչ թալիշիներ։ Ես նորից մի հատ բարձրաձայն կրկնում եմ, խնդրում եմ շփոթեք, հետո իմ բոլոր հարցերը ես առիթ կընձեռեմ, ստեղծենք իրար այդ առիթ, եթե ձեզ հետաքրքիր է, խոսեք։ Բայց հիմա ուրիշ բան։ Կանոնական բաներից եք խոսում, չեմ կարա, կանոնական հարգելիներս տեսանյութ է հրապարակում, ոչ մեկը չի արձագանքել։ Կանոններով են որոշում։ Դիվանապետի մասին տեսանյութ, այս ժողովուրդը տենում է, հավատավոր ժողովուրդը տենում է էդի, չի արդարությունից եք խոսում, տնտեսից եք խոսում, կանոնականությունից եք խոսում, չի կարելի Այդ լրիվ կեղծ է, կեղծ, կեղծը տենց բաներ կարան շատ հաղորդեն։ Կանոնների, եկեղեցու այդ կանոնական օրենքների որ խոսում եք, ավելի լավ է չխոսել։ Հիմա ես մի հատ բան ասեմ։ Հենց կանոններից ու կանոնական Հենց կանոնից խոսեմ, դուք խոսելու եք։ Հենց խոսեք, խոսել։ Հենց ասեմ կանոն, դուք խոսելու եք։ Ասեմ խի, ասեմ խի, որովհետև ժողովուրդը այդ կանոնների մասին իր հստակ կարծիքը ունի։ Ու դուք չեք արձագանքել այդ կանոնների վերաբերյալ։ Հստակ կանոնների վերաբերյալ։ Պարոն Գրիգորյան, Եպիսկոպոս գնացել է, Գրիգորյան։ Վեհափառը ձեր ասած վեհափառը գնացել է, հանձնախումբ է ստեղծել։ Հանձնախմբի ասածը չի ենթարկել։ Հանձնախմբի ասածը, ոչ մի բան տեղ չի դրել։ Հայկ ջան, Հայկ ջան, Հայկ ջան, Հայկ ջան։ Մի վիրավորվի, մի էլ գոռա։ Ասում եմ մի վիրավորվի, մի էլ գոռա, դե բանը։ Ես կարամ մի հատ այստեղ կանգնել ժողովրդին բան ասեմ։ Հայկ ջան, Հայկ ջան։ Ես Մեկ րոպե, մեկ րոպե, որ հագից լսենք, էլի ասեք։ Ասեք, էս Ժողովուրդ, մի հատ նախ մինչև խոսելը բոլորիդ խնդրում եմ, բոլորիդ։ Մի մոռացեք, որ բոլորս այստեղ հայեր ենք ու մեկդ մյուսին մի հրեք, մեկդ մյուսին մի վիրավորեք, որովհետև մարդ իրավունք չունի դիմացի մարդուն վիրավորել։ Ասում եք, բոլորիդ խնդրում եմ, որպես հայ հոգևորական իրավունք ունեմ բոլորից խնդրելու ու պահանջելու։ Հիմա որպես հայ Շարունակել եմ։ Գրիգորյան, թող վերջացնի մարդը։ Որպես հայ հոգևորական Գրիգորյան, թող վերջացնի մարդը, թող խոսա։ Մենք, պարոն Գրիգորյան, մենք ձեր կարգից ենք գիտենք, դուք էլ մեր կարգից։ Այ, էդի բոլորս գիտենք։ Մենք այս պահին ինչ ենք անում, տեք պարոն։ Հիմա այս պահին նորից ձեզ առաջարկում եմ։ Հիմա նորից ձեզ առաջարկում եմ, սիրելի հավատացյալներ, սիրելի թալինցիներ։ Նորից ասում եմ, եկեղեցու դարավոր ավանդույթի համաձայն, եկեղեցու կանոնների համաձայն։ Տաղավար տոնին, իսկ Սուրբ Ծնունդը տաղավար տոն է, պատարագ է մատուցում եկեղեցու հոգևոր հովիվը։ Եկեղեցու հոգևոր հովիվը Տեր Հայկ քահանա Սահակյանն է։ Մի րոպե, լավ։ Ասեք, տեք պարոն։ Եթե դուք քրիստոնյա եք, իսկ դուք քրիստոնյա եք, իսկ դուք մի քիչ առաջ ասացիք, որ մենք ընդունում ենք եկեղեցու սարք ու կարգը, ավանդույթները, ուրեմն պիտի ընդունենք եկեղեցու սարք ու կարգը, ավանդույթները։ Մենք չենք կարող այդ սառույցը հալածենք այս Թալինում, իրար հետ մտնենք, աղոթենք, Տեր Հայկը աղոթք անի ու գնանք։ Չենք կարող, չէ, չենք կարող։ Ես ներողություն, ես Ոչ, որովհետև Հիմա կոնսենսուսի գանք, եկեք։ Դուք եկել եք, դուք եկել եք ձեր տեսը անեք, չէ՞։ Մենք համաձայն ենք, մենք մեր տեսը կանենք ու վերջացնենք։ Դուք կգան, մենք առաջարկ ենք անում, ասում մենք մեր տեսը կանենք ու վերջացնենք, Հետո դուք Տեր Հայկի մասնակցությամբ, որ այսքան մարդ ա եկել Երևանից, դուք էլ եկել եք, շարշարվել եք, եկել եք, ուզում եք տեսը անեք։ Հանդարտությամբ պատրանքի, ոչ մի բախում չլինի, ոչ մի բան չլինի, ոչ մեկի նպատակը էլ չի։ Բոլորի նպատակը եւ մեր եւ ձեր տեսի մասնակցությունը, ճիշտ է։ Հիմա դուք ձեր տեսի կմասնակցեք, մենք մեր տեսի։ Եկեք սենց անենք, մենք մեր տեսին կմասնակցենք, կվերջացնենք, դուք էլ ձեր տեսի։ Պրինցիպը ես դրա համար, Սերգեյ, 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 ես մինչև իմ խոսքը ինչ ասեցի, մինչև խոսքը ինչ ասեցի։ Մենք դեկտեմբերի 31-ին, դեկտեմբերի 31-ին, այնա որ Տեր Հայկը, քանի որ ավանդույթի համաձայն նորից եմ ասում, երրորդ, չորրորդ անգամ, եկեղեցու հովիվ Որ ժամին է։ Որ ժամին է։ Կոնկրետ ժամ կա։ Տարբեր օրեր, տարբեր ձև։ Մի դեր թադեի տեսից հետո Հիմա ամսի 31-ին դուք Չեք անպայման հիմա ուզում անել։ Որ ժամին է։ Չեք հիմա, մի վայրկյան Տեր Հայկի, Տեր Հայկ, դուք եք չէ ուզում տես, մի վայրկյան, դուք եք չէ ուզում, մի վայրկյան, Նոր դուք եք ասում բարձր եմ խոսում, ոչինչ։ Հիմա դե բարձր եմ խոսում, որ բոլորը լսեն։ Տեր Հայկ, Տեր Հայկ, դուք եք չէ ուզում տեսալ։ Դուք եք, դուք չեք ուզում տեսալ, չեք կարծում հենց որ դուք դե առանց ձեր կամքի։ Մարդը չի ուզում, բերել է որ անի։ Որ ժամ։ Դուք հնարավոր չեք համարում։ Մի վայրկյան, դուք հնարավոր չեք, դուք հնարավոր չեք համարում, որ Երևանից եկել եք Ստեփան, հա։ Տեր Հայկ, դուք եք չեք տեսալ։ Հիմա որ ես հադենք, անի կվերջացնենք։ Դա հիմա ժողովուրդ, դա ժողովուրդ, լսեք։ Նորից եմ ասում։ Մենք մեր ծեսը կանենք, հետո համեցեք դուք արեք։ Ով որ ծեսին կուզի կմասնակցի։ Ուրիշ տարբերակ չկա։ Մնացած պատասխանատվությունը ձեր վրա է։ Եղբայրս, դուք հո չեք եպիսկոպոս եկեղեցու, որ դուք պիտի ասեք ծեսը ով անի։ Հա՞։ Եպիսկոպոսներ եք, հա, ասում եք ծեսը ով անի, աշխարհի քաղաքական մարդիկ եք, ձեր գործով զբաղվեք։ Չէ, քահանա եք, ինչ խոսում։ Նորից եմ ասում, ժողովուրդ, մեկը մյուսին հայ եք, հանգարց մեկը մյուսին վրա ձեռք չբարձրացնեք։ Որ չասեն թարման եք, կամ նորից եմ ասում, բոլորը հայ եք, մեկը մյուսի վրա ձեռք չբարձրացնեք։ Որևէ մեկը նպատակ չունի, որևէ մեկի Փառք Աստծո, փառք Աստծո։ Դրա համար դաժե ես կարածակեմ մի քիչ Փառք Աստծո։ Ոստիկաններն են, տեղորն ենք հետ գնալու։ Սերգեյ, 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 նայ, դուք ասացիք դեկտեմբերի 31-ին, դեկտեմբերի 31-ին, Սերգեյ, Վտանգավոր ճանապարհի վրա եք կանգնել։ Հոգևորականը, ես էլ հոգևորականին Ախր էդի չկա խոսանք, ո՞ր Հիմա նայեք, հիմա նայեք։ Ուրեմն, Հիմի լավ, հիմի որ ես ասեմ, դուք կարգալու եղած եք, դուք համաձայն եք դրան։ Հարգելի, ասում եք, ասում եք, տերը դավի Շնորհակալություն։ Այ ասում Բոլորս ասելու իրավունք ունենք։ Մի րոպե լռություն, խնդրում եմ ձեզ։ Մի կարճ բան եմ ասում ձեզ, մնացած որոշումը արդեն ձերն է, ժողովուրդ։ Ժողովուրդը իր որոշումը կայացրել է։ Որոշումը ձերն է։ Լսեք, տեսեք ինչ ասում, լսեք։ Լսեք, ժողովուրդ, մարդու հետ կապ չունի։ Եկեղեցական իշխանությունը որոշել է, որ Տեր Դավիթ կարգալույծը եւ վերջ։ Ո՞վ այդ իշխանությունը, ո՞վ այդ Հայտարարում են Լսեք, մեր հայք, մեր հայք, լսեք, Արգելի, մեր հայքը Այ վերջացնենք մեր զրույցը։ Ասեք, ինչ եք ասում։ Մի րոպե։ Դուք ասեցիք, որ եկեղեցական իշխանությունը Հիմա ինչ է։ ավարտի խոսքը, Հիմա ինչ ենք անում։ Հա, վերջը, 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 ինչ եք ասում։ Մի գոռացեք, մի գոռացեք։ Ով է, ունեն թույլտվություն որ նկարեն։ Եթե ունեն թույլտվություն նկարեք, եթե չէ, իրավաբան է։ Դու չես տվող է, Մի րոպե, մի րոպե, Երևանից եմ եկել, լավ բան է Երևան։ Ուրիշ։ Ես Երևանից եմ եկել, ուրիշ։ Որ պատերազմ։ Ժողովուրդ։ Չեմ քաշել, ուղղակի պահել եմ, որ առաջ չգնաս, որ Հանգիստ Ժողովուրդ, լռություն։ Բոլորը լռեք։ Ժողովուրդ ջան, այսօր խաղաղության իշխանության օրն այստեղ էս խոսելը, էս տոնը հարամ պիտի լինի։ Եկեք միասին բոլորս հայ մեր աղոթք ասենք։ Ու խնդրենք, որ մանուկ Հիսուսը մեր սրտերի մեջ ծնվի։ Մեզ բարի դարձնի։ Մեր առաքելության մեջ խնդրում եմ ուղղակի հայ մեր աղոթքը միասին ասենք։ Մենք կգնանք, ուղղակի խնդրում եմ, որ մեկը ինձ հետ մտի, ես աղոթքի վերցնեմ, ու մենք կգնանք առաջ Աստված, Աստված բոլորիս հետ։ Խնդրում եմ, դառնանք դեպի արևելք, հայ մեր աղոթքը մեր բարձրաձայնենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկեցցե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, հաց մեր հանապազօր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիր մեզ ի փորձութիւն, այլ փրկե մեզ ի չարէն, զի քո է արքայություն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս յաւիտենից ամեն։ Քրիստոս ծնաւ եւ յայտնուեցաւ մեզ եւ Ձեզ մեծ ավետիս։ Օրհնեալ է ծնունդը Քրիստոսին։ Մի րոպե, ժողովուրդ։ Եկեղեցում էս պատարագի համար ոտք դրած մենք եկեղեցական ունենք, հենց հիմա։ Մեզ պետք չի, ես ամենայն հարգանքով հարգում եմ Տեր Հայկին, Հայկը չի մտնել։ Տեր Հայկը աղոթում է դուրս գա, տես չի անում։ Հայգերից աղոթում է դուրս գա, դու Հայգերին ես աղոթում դուրս գա։ Աղոթում է դուրս գա մարդը, Հայգերում ես աղոթում մարդը։ Տես չի անում, աղոթում է դուրս գա մարդը։ Մարդը թող եկեղեցում աղոթի դուրս գա, տես չի անում, աղոթում է։ Քահանան տես չի անում, մտնում աղոթի դուրս գա։ Մարդը տես չի անում, մտնում է եկեղեցի, իր տունն է մտնում, դուրս գա, դու կարգերում եք հիմա մտնում։ Պատերազմ։ Դու հրահրում ես, դուք հրահրում եք։ Հրահրում եք, դուք հիմա հրահրում եք։ Թող գնան իրանց հայաթում, արայել։ Ես թողել եմ, քաղաքապետս էլ չի Մի րոպե, վсё, հետ գնացեք լսավը։ Հա, հետ գնացեք։ Տեր Թադե։ Ահա։ Ովքեր որ եկել են մեր հայքի հետ, Մեր արձանը։